Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը ԱԱՑ և ՀԿՑ ղեկավարների գաղտնալսված հեռախոսազրույցը լսել ու դրանով ապացուցված է համարում իր նախկինում արած պնդումը՝ եղել է ճնշում դատարանի վրա, իսկ իր դեմ հարուցված քրեական գործը քաղաքական է։ Սա քաղաքական հետապնդում է, որևէ կապ չունի մարտի 1-ի բացահայտման հետ և ունի միակ մեկ նպատակ, ոնց որ իրենք են ասում, ինձ փակել։ Քոչարյանը վստահ է, նման բովանդակությամբ խոսակցության հրապարակմանը հրաժարականներ պետք է հաջորդեին, պատկերը սակայն այլ է։ Այս մարդիկ խիղճ ունեն, ուղղակի պատդոշոտ դեմքերով փոխանակ փորձեն արդարանալ իրենց արած հանցանքից, փորձում են հարձակվել և նոր մեղադրանքներ ուղղել իմ հասցեի։ Երկրորդ նախագահին հատկապես զարմացրել է վարչապետ Փաշինյանի արձագանքը։ Իմ քայլը Դաշինքի հանրահավաքին նա ասել է, որ պատասխանատու է քաղաքական հնչեղությամբ բոլոր ձերբակալությունների համար։ Պետք է շնորհավորեմ Հայաստանի ժողովրդին, որ մենք ստացանք նոր բռնապետ, երբ վարչապետը իր վրա է վերցնում պատասխանատվությունը ձերբակալումների համար, որի իրավունք սահմանադրությամբ ընդհանրապես չունի, մոտ գալու իրավունք չունի։ Այս սա է սահմանադրական կարգի տապալումը։ Ռոբերտ Քոչարյանը վստահ է, ինքը ազատության մեջ է միայն այն պատճառով, որ վերաքննիչ դատարանի դատավորը անկաշառ և սկզբունքային մարդու համբավ ունի, իսկ այն, որ հիմա նորից մեղադրում են իր ընտանիքին փողերի լվացման, 6 միլիոն դոլար կաշառքի կոնգրես հյուրանոցը ձեռք բերելու համար, Ռոբերտ Քոչարյանը մեկնաբանում է, որպես հանրության ուշադրությունը շեղելու փորձ։ Նորից է պնդում, ինքը երբեք բիզնեսով չի զբաղվել, իսկ ընտանիքի անդամների ունեցածը օրինական է ու գրանցված։ Փորփուրներից կախված երեք իստերիկ վիճակում փորձում էին ինչ-որ բաներ ասել ժողովրդի ուշադրությունը շեղելու համար, ստե ուրիշ ոչ ինչ բան չկա, և ես պատրաստ եմ սպասել, թե երբ են իրենք ապացուցելու իրենց ասված, և եթե չապացուցեն, ապա շատ ոչ նորմատիվային լեքսիկայով եմ ես դեպքում սկսել խոսել այդ մարդկանց հետ։ Վերջերս Երևանի քաղաքապետի թեկնածու Հայկ Մարությանի սևերի ու սպիտակների մասին արած սկանդալային հայտարարությանն էլ է անդրադարձել երկրորդ նախագահը, այստեղ բոլշևիզմի տարրերը տեսնում։ Ուղղակի բոլշևիզմի ժամանակ ասում էին սպիտակների ու կարմիրների, կարմիրները լավն էին, բոլշևիկները սպիտակները վատն էին, բուրժուազիա։ Իշխանությունը գեր բևեռացման վրա է տեսնում իր հաջողությունը, ոչ թե մերզացման, այլ գեր բևեռացման վրա, իսկ սա վտանգավոր է։ Քոչարյանի խոսքով ժամանակն է, որ պետական մտածողությամբ մարդիկ ողջամտության կոչ անեն։ Ուստի շնորհակալ ենք հարցազրույցի մեր խնդրանքը չմերժելու համար։